Բարի լույս, բարի իրիգուն, բարի քիշեր, աշխարհի 4 ծակերեն ինձ հետևող բոլոր մարդոց բարև։ Բանիր հաց, սիրտը փած, բանիր հացիկ, բարձ երեսիկ, բանիր հաց չէ, ամեն մարդու փան չէ, հաց ու բանիր, գեր ու փանիր։ Հայկական ավանդական խոհանոցի մեջ հացով եւ բանիրով պատրաստվող շատ սիրվող համով ուտելիք պիտի ներկայացնեմ այսօր ձեզի։ Լուսահոգի հայրս երբ ջաշը կվերջացներ, գսեր ողոս բանիրը դուր մեյմը բերանս օսկեջրեմ։ Եվ այս նախատասությունը կնշանակեր, որ ինքը այդ օրվա ջաշերեն շատ գոհ է։ Ուրեմն այսօրվան մեր խողակիրը բանդրախաշն է։ Եկեք սկսենք։ Նախ պետք է գարակը հալեցնենք։ Գարակին վրա քիչմը ցիտայուղավեցնենք։ Այս գործողությունը գնենք, որպեսզի թե համովլա, թե գարակը չայի։ Հիմա յուղի մեջ մի դավեցնենք սով, ես գործածեցի երկու տեսակ սով, կարմիր և ջերմակ։ Դուք ըստ ձեր նախասիրության գրնաք գործածեք միայն ջերմակ կամ միայն կարմիր։ Սասնո մեջ արդուները, որպես նախաջաշ, այս ուտելիքին նման ուտելիքը կպատրաստվեր և քալաջոշ կգոչվեր։ Իսկ համշեն մեջ առ այսօր ապրող հայերը նման ուտելիքը կպատրաստեն և յուղալոշ կանվանեն։ Սակայն բանիրով պատրաստվող այս ուտելիքին օրրանը Հայաստանի Հանրապետության մշակույթի, երգիծանքի, գազակի մայրաքաղաք Գյումրին է։ Ուրեմն հիմա համեմունքները ավելցնենք, երկու տեսակ դվեղ, կարմիր և սև։ Սոխը լավ խարգվեցավ, հիմա մի ավելցնենք ջուրը։ Այս ուտելիքի մեջ բացարձակապես աղ պիտի չգործածեմ, քանի որ բանիրը եփի և հալի, մեջի աղը հալի, թափի, կլի, մլի, կլի։ Քանի որ բանիրը երբ եփի և հալի, մեջի աղը թուրք պիտի ելնի։ Հիմա անցնենք երկրորդ հանքրվանին։ Բանիրները պիտի խառնենք սուրճի։ Այս բանիրը հայկական խոհանոցի մեջ համեմունքները շորին մեջ խառնելով կպատրաստեն և հետո գարասիմի մեջ կպահեն, ուր բանիրը կսկսի փորփոսնի։ Հիմա սուրճին քերենք։ Երկրորդ բանիրը Գյումրիի հորած բանիրն է։ Հորած բանիրը Հայաստանի դարբեր շրջանների մեջ դարբեր ցևերով կպատրաստվի։ Գյումրիի մեջ կպատրաստեն դարբեր խոտափույսերով և հորած բանիր կնշանակե 40 օր աղ գերած, այսինքն աղի մեջ մնացած բանիր։ Երրորդ բանիրը լորի բանիրն է, աղաչուրին մեջ կհասուննա և աղաչուրին մեջ կբահբանվի։ Լորի բանիրն ալ քերենք։ Եվ վերջին բանիրը թել բանիր, այս բանիրը շատ տարածված էր Էրզրումի, Ղարսի և Արդահանի մեջ։ Ես այսօր որոշեցի այս 4 բանիրները իրարու խառնել, բայց ավանդական բանդրախաշը Գյումրիին հատուկ հորած բանիրով միայն կպատրաստվի։ Ահավասիկ բանիրները պատրաստ են, հիմա անցնենք շարելու գործին։ Մեր գավե ամանին հատակը պիտի ծածկենք լավաշով։ Ապա սոխով խառնուրդը պետք է լեցնենք լավաշներուն վրա։ Հետո բանիր։ Նորեն լավաշ։ Նորեն թանցրուկ։ Նորեն բանիր։ Լավաշ
Եվ վերջին հարգը նորեն թանցրու։ Շերտ կարգանտագիտես պատրաստեցինք, հիմա խոսնորեն կարմիր բղբեղ պիտի ավելցնենք, ինչով պիտի ծածկենք, ընդհանրապես ավանդական բանրախաշը լավաշով կծածկեն, ես այսօր շերտավոր խմոր պիտի կործածեմ։ Հիմա եկեք շերտավոր խմորը քիչ մփանանք։ Հիմա հավգիտի ջերմուգույցը, ասանք պիտի կսենք խմորին միայն եզերքները։ Ծածկենք։ Վրանալ պիտի կսենք միայն հավգիտի թեղնուց։ Քացինք փուր, մինչև խմորը լամը գարմրի և եփի, պետք է մնա փուրին մեջ 180 աստիճան։ Ահ կդա։ Իմ ֆայթոնով դանցնիմ նորից, իմ մանկության իմ թաղերով, սիրտս լցված քո գարոդից, լցված անուշ թաղերով։ Լա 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 Քեզ տեսնելը ինձ կյանք է միշտ, երկիչների սիրոլար, վարպետների քաղաք Գյումրի, վարպետների պես արդար, վարպետների պես արդար։ Ահավասիկ Գյումրի խոհանոցեն բանրախաշը պատրաստ է, հուսամ դուք ալ կփորձեք և կհավնիք, նորանոր դեսերտներով հանդիպելու հույսով հացին երգը միշտ ձեզ հետ թողնա։ Վարպետների քաղաք Գյումրի, վարպետների